Բարի լույս, ժողովուրդ, արցախյան զրույցներն է եթերում, տաղավարում նորից արցախյան թեմա, արցախյան բարբառով հյուրեր ենք ընդունում եւ առավոտը սկսում ենք հնարավորինս արցախյան, որովհետեւ իհարկե սա Բարի առավոտ ծրագրի մի առանձին էջ է, բայց ստեղ մունք նորից ապրում ենք եւ հիշում ենք մունք հու ենք ու ամենակարեւորը մեր ներկան ու անպայման նաեւ մեր ապագան ենք փորձում միասին պլանավորինք, միասին նախանշինք ու վստահ քայլերով առաջ գնանք, մանավանդ վեր լավ հյուրեր ենք ընդունում, այդ հյուրերն էլ մեզ ոգի են տամ, ուժ են տամ, իրանց հետաքրքիր պատմություններով, իրանց լավ տրամադրվածությամբ։ Եվ սոր վաստակաշատ մանկավարժ, արցախցի վաստակաշատ մանկավարժ Տոնյա Օհանյանն է մեր տաղավարում, ճիշտ է, մենք Տոնյա Գրանտովնան թոշակի անցկացավ, բայց ինքը իրան ուսուցչի ամբողջական կերպարը, իրան այդ ուսուցչի հավաքական այդ ընդհանուր զգացողությունը, վերաբերմունքը երբեք կորցնում չի։ Բարի լույս, Տոնյա Գրանտովնա։ Բարև, Բալաս։ Լավ եք։ Լավ եմ, աշուտ, դու լավ ես։ Ես էլ լավ, խեյմ ասում վեր դուք ձեր կերպարը երբեք կորցնում չեք, մանավանդ վեր սոր առավոտվա մեր հանդիպմանն էլ դուք հունց դի կարգ ու կանոն ուսուցիչ, նույնիսկ ինձանա շուտ եք հսալ տաղավար, կազմ պատրաստ եւ արդեն շնորհակալում ձեզ եւ այդ պատասխանատու վերաբերմունքը եւ ստեղ գալի հետի։ Տոնյա Գրանտովնա, դե նախ ուզում մի հատ տեսնամ, հունց անցկենում ձեր օրերը, ինչքանում, ինչով եք զբաղված մհենք, երևի ավելի շատ արդեն խոցավ, թոռներով, այս ստեղծված իրավիճակում վեր պատար շաղվիկ, լիստի ասած։ Հա, շուտ։ Ես ինձ շաղվացնում եմ, դուզն ասած։ Խոցանավ զբաղվում, խոցն այդ տեսմ սվերում, երկու թոռներս դպրոցական, հələ այն երկուսը մինը համալսարանը ավարտեց, գործահանում, էմինն էլ երկրորդ կուրսում ա սվերում։ Դե երկու թոռներս մինը 5-րդ դասարան ա, կուճուրն են, մինն էլ 6-րդ դասարան։ Թոռներ շատ ունի, դա դպրոցականն են։ Թոռն են, չէ, դե շատ կուզեի, շատ ինեին, այդքան, չորս թոռնիկ են։ Աստված պահել ողջին թոռնիկներն էլ, իմ սերն հետը։ Տեսենք սվերում, էլի մինա գիրքերի ինձ նայտա, տեսերի ինձ նայտա, իմ Բայց դպրոցից օրինակ ձեր տոնկյալը դուք ո՞ք քինան բերում, թե յուրանք են կյան Առաջ քիչ բերալ, բայց կյամն տոն մեհենք։ Դպրոցի մոտիկ ենք ապրում, հա, կյամն տոն։ Խոխերք խոցանավ զբաղվում, տանն էլ ինձ շղվցնում լի, տանը գործեր շատ այնում։ Ողջինամ գործի է, ես տանում։ Դուք եք գործանող ջուար։ Հա, ես էլ հպարապ կենում չում։ Թոռնիկս միմին վեր մին պեն այնում, ասում շատ հաց կեր, ասում չէ, տատիկ, վախում չաղանամ։ Ասում դե բա ես չաղանում չում, ես էլ մոտ։ Ասում ա, չէ, տատիկ, դու վազ վազ անում սա որը դրա հետ։ Տոնյա Գրանտովնա, ասեց զնա այդ խոսում, դուզա դուք վերդի ասում եք, բայց շատ մարդիկ հստի աշկես առաջ կյամ եւ մեր ընտանիքից, բարեկամներից, նու ընդհանուր ծանոթներից վեր այդ տարիքում ի նկատի եմ ավագ սերունդը, դուք դի չէ շատ-շատ մածկրի։ Բա ինչու մծում Չէ, հալամ շատ կա ապրելի, բայց ավագ սերունդը վեր նույնիսկ համեմատությունում տանում մզնը հետ, միջին սերունդի երիտասարդության հետ, իրանց միջին ներուժը մին տեսակ պատար շատ ա, օրինակ ես օրվա ընթացքում շատ եմ հոգնում, բայց վեր մեր դեդոյն հետ խոսում, սա որը ինգիդամ, դուսակյամ, կյամա, իրանք է սեփական տոնն վարձալ գյուղում, ոչ Երևանում, հա, դա նույնիսկ վեր տոնը փոխել է, հարցամ, ասում ա, հայա թավ տոնինի, վեր դուսկյամ մին պենանի իմ, հու վեր տաննա, էլի հինգիդա, մինս տեսնում, մեջ համին գործ ա հորինում, էս ա անում, էն ա անում, այդ շտեղանը ճարում ձեր մեջին, Դե այդքանը միշտ խե դուք ընկետի դիք մունք դիչնք։ Աշուտ միշտ ընկտի իրալ, մեզ երևի կյանքն աստիբալ, շատ դժեր ճանապարհ անցկացավ մեր սերունդը։ Մունք նոր կուճիր խոխատարնք լավ էր առաջին կռևը սկսալա։ Դա շատ դժեր ճանապարհ այլալ է մեզ այդ շատ են վխտեն դուք երևի հիշում էլ չեք։ Հա, դե, Որովհետև, շատերս հա, հիշում շատ ենք փիս առաջ վիճակ ալալ պատերազմը։ քաղաքում, լրիվ ավերակ, որևէ օգնություն չլել ոչ մին տղա։ Բայց շրջաններից համին պեն եկալ, ժողովուրդը շատ փիս վիճակում ալալ։ Դաժե ալյուրը մին պատառ ամեն շնչի մի խրեգ ալյուրն տվալ, վերտա պերյակ ստի շաջի երապեն ընկտխա։ Հա, բաժանալ խոցը ասալ էտա։ Պիտի դե դրանով սահմանափակվիկ, ոչ մին պեն չլալ, ոչ մին է սախ քանդուքար, իշտե եշալ Ու ջահել աղջիկները նոր մայրացած, հայրերը պատերազմ, ամուսինները պատերազմ։ Լոխ են ընլալ, քեցած ստղնդեղ, ոչ տելեֆոն ալալ զանգ տան, ոչ որևէ մինին անախաբարն գիտացալ։ Այսինքն կարինք, ասենք, հատե այդ դժվարությունները, ձեր մանկության տարիներն էր էլի վեր, Հա, խոցը դարդին վեր կուճիրն խոխեր, կպետի մին պեն անենք վեր իրանք, Ու սոր, այսինքն, այդ հոգեբանությունը հալամ կալի, այդ մծերին կերպարում, վեր միշտ մին պեն ուզում են նրանցինին, հա։ Բասե մի հինգ վեր մունք մեզ փիս զգանք, վեր ասենք լավ չունք, մին դուզալացում ունում, բայց հենց անում խոխեք տեսնան վեճ տա։ Ես թաքուն անցում կենում մինտե վեր մին պեն ամ հիշում, յա մին պեն եմ տեսնում ինտերնետում ալացում ունում, Դե ազդվում ենք, հա, տատիա։ բայց հենց հանում ենք հոխեք տեսնա մեջ։ Ու գործ ենք հանում, ասում ենք լոք լավ է, ինչ է, պիտի գործ անեք, լիպա պիտի անեք։ Բայց տանցում ոնց է Անտոնիա Գրանտովնա, օրինակ հուզմունք կյամա, կարում քեզ պայ զգում ես արտասուքներ կյամա։ Դե մին գործում լի ճարում, քինամ ասում, քինամ չայ տինում իրան, քինամ կուխնին, քինամ ստեղ մինտեղ տանը միջին, մինտեղ ցրվում վեր վեճ մին տեսնա վեճ վեր ես հատե հուզվեցի։ Խոսելիս կարող է դուրդամ մին պեն խեղդի, փոքս ես դուսում կյամ քինամ մին պեն յորոնում կյամ այդ պահանց։ Դե լավ այդ խոխեք թորներն են լիզ բա շղվցրած պահում։ Հա, շաղվա, մունք մեզ շղվցնում ենք, հաշոտ, որիշ ձև չկա։ Պավերտե հուզում եք Տոնյա Գրանտովնա, ավելի շատ ինչի կարոտում։ Ամենաշատ, ինչու ուզում ա ինի, Ստեփանակերտին եմ կարոտում։ Ահա։ Ամենաշատ։ Վեր Ստեփանակերտ, օրինակ ասում եք Ստեփանակերտին են կարոտում։ Ստեփանակերտը ձեզի հիշն է, Ստեփանակերտի դպրոցը, տոնը, հայաթը, հարևանը, ամեն ինչը, լուխտին, դե հարևաններին զանգում տամ ղաթումը, մին քանի հետ տեղում փոխալ, սկզբից հարևանես դե հայն, որ ջահիլ վախտը Թումանյան փողոցում ենք ապրալ, հենց կենտրոնում հրապարակին իրան, այնքան են, ինչքան ժողովուրդը քայլալն, մեր տանը կողը ռչավն են քայլալ, ես էլ միշտ են մլալ ընդ է, մի խրեգել են ցորդ վախտերը, կեցան փիչը վառալ, չայ տիրալ, ասալ եկիկ չայ խմեցիք, թքացեք նոր կեցիք հրապարակը, են առաջին ցույցերի վախտը։ Դե նրանից հետո էլ միշտ տեղ ապրալ, միջև իմ խոխերքս շկոլը պրծնելիս իրան նոր կեցանք մեր տուն, ազատամարտիկներն հետո ելալ։ Հա, սիդմոյ շկոլեն կողքին շենքերը մնք ապրալ։ Դե հետո էլ տրեցի շկոլում տեղափոխ, առաջ պյատի շկոլում նումելալ։ Էս ասե հերթավ կարգավ լոխանց կնամ, բայց ուզում հələ մենք Ստեփանակերտի ընդհանուր կարոտան վերասում ենք շատ Ստեփանակերտն ում կարոտում։ Ասե մենք վերասում ենք Ստեփանակերտ, ինչն է առաջին հերթին ձեր աչքին առաջ։ Աշոտ, հղցերքը, աշուն վեր գալիս հələ։ Մին ընկերուհի ունեմ, Գասպարյան Էսմերալդա, ինքն էլ 8-րդ դպրոցում ալալ աշխատելիս, էլի դասատու ամյասի մեր կուրսեցիա։ Մին աշունը վեր գալիս ալալ, մունք միշտ դուս գալիս ենք լալ սաղ փողոցներավը քայլելիս։ Առանձնապես են Մեհենգի Վալեքսին կողքը դե են վախտը ընդհանուր պարկ ալիլ ալ։ Հա, այնտեղ շատ ուշ-ուշ են լալ տերևներն սիրփելիս, հատուկ թողելիս են լալ տերևներն, ինի մծ-մծ պենին տերևները։ Պենին այն հունցն ասում է դրան, հայ չորդ վկալիսոյին կողքը մի մծ ծառ ալալ, ու մունք ինքնես քրա ֆոտոսեսիա դեղ ըննելիս, դի մծ-մծ տերևներ։ Մծ ալալ, տերևները մծ-մծ, միշտ հվկելիս ենք լալ տարբեր գույների։ Մծ-մծ մարդիկ ընկել ալ, արդեն շկոլումը տեստալիս, բայց մունք չնայած քլալ այդ տերևներն հավաքելիս, միշտ քայլելիս ենք լալ դե։ Մենք մին ձևի վեր հաշվում սկսում ամենաշատը դե տեղում կարոտում, այդ փողոցները, մեր կալցիվոյ օրը տասետ կեցամ կալցիվոյ եկալ, հրապարակը, սաղ վախտը կեցամ։ Ու նղացալ չիկ։ Չէ, նղացալ չում։ Շատ վախտ համբերություն սերիկ չիրալ տրանսպորտի սպասեմ։ Վերյա շատ լցած այլա սրտս նղացալ, հա, վնավ քայլալում ասամ, 7 րոպեում քինամ ուսնում ընդ։ Այդ զբոսայգու այդ տերևների խշխշոցը սե մենք նույնիսկ ականջիս մեջ հայ, մի անգամ իսի պատկերավոր հիշեցի այդ ամեն ինչը, որտեղ մունք էլ մեր մանկություն, մունք էլ դպրոց փխչեիս քլա տասերին, դե դասատվին մենք կարելի է պատմածլի, հա, առաջի դպրոցն են ու ավելի շատ, բայց գում թա երրորդ դպրոցին խոխերքն ընել այլ իրանց այդ փախած տասերի գալիս պարկում անցկցնելիս։ Մերն էլ ընել երրորդ դպրոցն են լա փխչելիս, երրորդը առաջ հա, նույնիսկ իլելա վերքինես կլա դղան չելելիս։ Կլա գիտմունք վեր ընդեղ կամ վեր շատ ձյունը է, կամ ինը տսած օզանք պես չթողեն, սկնալիս չնլալ, պեցնելիս նալ դորնը փխչելիս, հետրներան քինալիս են քլա պիրելիս, ղաթում պատար ձյունավ խաղնելիս նահատնեն, գալիս շկոլը լի նորի, դե խոխեքին վեր, էս վերջերը խրեգյալ ալ ձյուն գալիս, վեր վաղ ձյունը եկալ տա պրազնիկ ա ելալ մինձևի։ Տոնի Գրանտովնա, դե հետո էլ արդեն Թումանյանից տեղափոխվալը ազատամարտիկների փողոցը, այդ 7-րդ դպրոցի այդ ընդհանուր կենտրոնականը։ Սկզբից այն բանին կողքն ենք լալ, մեր տոնը, մեր այդ տոնը իլալա գյուղատնտեսական են, հետո վեր քանդածային, մենք հատե դրան նապրոտիվ։ Գևորգով են շենքին կողքը։ Գևորգով են շենքին կողքը դեմքավ բդի ազատամարտիկներին իրան լի, նա կողքից հալալ ազատամարտիկներին իրան։ Հատե այդ շենքում նանք լալ, դե հետո արդեն այդ Պատա պիցրացակ պիտի։ Հա, հետո արդեն դե տղաներից մինը վեր պսակ բալա, էմինը պսակելիս վարկավ տոնում երկալ, սեքսիակ էլ վարկերը փակալ, ղաշշան ահավորալ, հա, թողալ եկալ։ Տոնի Գրանտովնա, բայց ինչքան էլ ցավոտին, ինչքան էլ դժենի մինա, մունք սոր մունք այդ հիշողություններից, դի խաչմերուկներ ավնքյամ, ու մեհենք վայս տեսանյութներից հունց հասկանում ենք, ձեր շենքը Քանդալն։ Չկա։ Քանդալն, այդ Թումանյան ազատամարտիկների, չէ, այդ մինը կայնմա, Այդ մինը հալակենում, այդ շտեղ վերջումը կացալում։ Բայց էմին տոնս, իմ առաջին տոնս վեր մեծ տղաս ալալ կնալիս, հատե այդ շենքը քանդալ, նորուն քանդալ են, հալա շարունակած քանդում են, են ինչա այդ, ինչա կոչվել լալ են կրուգլի շենքը Եվրոպին դիմաց։ Մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, հատե ստեղծագործական կենտրոնից ներքև, մինչև հենց Գևորգով են շենքը քանդալն էդ։ Ու տեղից էլ Սարոյանն էլ նետը։ Սարոյանին սաղ էդ Լենինգրադյան պեն ալալ, գծագրավ շենքեր ալալ, շատ լավ շենքեր ալալ, էս վերջում լոխ Ուժեղ լավ կոլորիտային հատված ալալ։ Խեյա քանդալ, իբրև իրան ժողովուրդն էլ լոխտի տնել։ Դե այնտեղ պետական համալսարանից պիտի տիեր, հենց հա տարածքը պիտի զբոսայգի սարքին, դե բնակեցնելու խնդիրը լուրջ են նախքան, դրա հետ իլա սա Ստեփանակերտը պարկ ատառնում է։ Դե դա, ես էլ եմ դի մտածում, այդ տակարել ու չի բնակեցնել ատի։ Տոնի Գրանտովնա, բայց գումք դուք վեր սմեհենգից մի քանի հետ էս 10 րոպե ա խոսում ենք, ավելի շատ շեշտադրում եք Ստեփանակերտը, բայց նաև ես գիտում վեր դուք շատ ամուր և սերտ կապի մեջ քիլալ ձեր հայրենի գյուղի Մարտակերտի շրջանի Հաթերքի հետ։ Ճիշտ է, այնտեղ, եթե սխալում չեմ, մոտ մինչև 16 տարեկանն եք, չէ, ապրալ, հետո տեղափոխվել եք, բայց մինչև վերջի հնարավոր օրն էլ դուք էլի քիներից քիլալ Հաթերք գալիս։ Դուզ աստի առաջինը Ստեփանակերտն ա եկալ, բայց կարծում Հաթերքն է լինել, Հաթերքին է Դե Հաթերքը տա մի նորիշ աշխարհ ա ինձ էդի։ Տա մի նորիշ աշխարհ ա, պատկերացնում ես Աշոտ, էս կռվից, էս մի նորվա կռվից հետո լի վեր տեղափոխվեցինք, հա, տեղահանվեցինք։ Ավելի շատ ես են Հաթերքին դարդինում ըլալ, վերասմակ քթես ծուխերը երենիլիս, քան ինձ վեր համ սեփական տոնում ըլա սարքած, համ սկեսուրից տոնն ա իլալ, էդ Թումանյան փողոցին իրան լոխ քանդվալ, հա, համ երկու տողեց հետի տներ, համ խոխոց լուխջին տներ ալալի։ Դա այդքան չի աչքես առաջ գալիս լալ, ինչքան իմ հայրական տոնս։ Վեր քինալիս մլալ, ձերքիս վեշերը վեր տնիլիս մլալ հայաթ։ Վաստալա պիցրինայս մին կյոքի յալ ենք ասում։ Այդ կյոքեն յալը։ Կյոքեն? Հա, կյոքեն յալը։ Շենը իրեք մասի է։ Ես գիտում չում դիել, հիշքան դեդոյի սրծնից մել։ Այդ կյոքը ինչ, հա։ Ասма դե ինգ գիտամ, բելամ խոցը կյոքն քլալ տալիս, են որ խրախուսում։ Կյոք տալը խրախուսելն ալի մեր լեզվավը։ Հա, համոզելը։ Բելամ կյոքն քլալ տալիս խոխոցու վեր, պիցրանան այդ թումբը։ Կներեք, ես մենք մեր հեռուստադիտողներն էլ ում լի ուզում բացատրել ձնիմ, քիչ թե շատ բառ բառը գյում եմ, բայց այդ դժեր բառը յալը տա տարածք։ Յալը բլուր ա։ Բլուր։ Ինքը սար չի, ինքը բլուր ա, թումբ ալի։ Այսինքն կյոքեն յալ, մունք մեհենք եզրակացնում ենք, վեր տա այդ համոզելի, կյոք տա բլուր կա, բլուր կա մի հատ։ Տարածքն է։ Հա, ինձ թվում ա վեր շենը առաջ իլալա, այդ թարթարին ափեն։ Սուր, ինչ որ սուր փատեղի ա, լալ եկեղեցի, թա պրոստը Չէ, չէ, դա շենը հետո խորհրդային տարիներին տեղափոխալն շենը, թա մինչև խորհրդային տարիները տեղափոխալն այդ բեներից ծորի մեջ ի այլալ գյուղը, Հաթերքը առաջ։ Հա, ռչանտի այլալ։ Ցրված լի համայնքները ավ իրանց բեներավ, ցեղերավ, բեներավ, ամեն մինը մին տեղը բրելիս են լալ իրանց անասունն են պահելիս պեն, հետո վեր արդեն շկոլն սարքալ պեն, դա սարքալն հատե մենք իշտեղ կա Հաթերքը, Հաթերքը իշտեղ սաղ շենը կա, ինքը տարբեր ա, ինքը ուղիղ տեղեր էլ ունե, դյուզ տեղեր էլ ունե, քերծեր ունե, սարեր ունե, սաղ են պենը քերծը վեր մեր գերեզմանան տնա, մոծ քերծա, ստի առաջ եկած, շտղան եշմս ինքը հրվամա։ Դե առանձնապես մեր մամուց բալկոնան եշմում սաղ հանգիստին քարերը հրվալսալ, տամիզանա շատ հեռու ա։ Շենը իրեք մասի ալի բաժանված։ Յալ, շեն, կյոք։ Այդ իրեք մեծ թաղամասեր ա։ Հալա մինն էլ հետո են սարքալ էս շարժումից հետո ջահիլ ընտանիքն են, հողերը բաժանալ, ավելի դյուզ տեղ, ավելի լավ, պիտի Ու եթե սխալ չեմ, Հաթերքը ինքը ամենամեծ Շատ մեծ, ամենամեծը չի լալ, բայց շատ մեծ գյուղ ալալ։ Դե չէ, այնտեղ չայրու ալալ սովետին ժամանակներին չայրու։ Չէ, էս վերջի տարիներին, Էս վերջին տարիներին, հա, անկախության տարիներին։ Ինքը ամենամեծն ա իլալ դրած, որովհետև Ճարտարը քաղաքի ստատուս Հա, ստացա, դե Ճարտարը քաղաք կարգավիճակ ա Դե Հաթերքն էլ առաջ ալալ է քաղաք, ինքը առաջ քաղաք ալալ։ Բա ինչ տա այդ Վախթանգ թագավորի կինը, տիկինը յուրան հիշատակին ա գեներալ կառուցալ Հաթերքը։ Հետո էլ են դադիվանքը պենը վեր սարքալն լի, դա առաջ քաղաք ալալ կոչվելիս։ Դե հետո է արդեն սովետական տարիներին ուժը գյուղ ա կոչվալ, թե այն վխտեն քաղաքը ոնց հայլալ վեր քաղաք ալալ կոչվելիս։ ինչ կարգավիճակ։ Իսկ ձեր այդ հայրական տան պատուհանից, գերեզմանատեղին ալալ ըրվալիս, էլ ինչ տեսան։ Սաղ շենը մեր բալկոնան ըրվալիս ալալ, բայց բացի յալ մասը, յալը ինքը շատ պեցրու ալալ, մռավի փեշերին ա, շենը, ընդհանուր շենը մռավի փեշերին ա, տակավը թերթերն ալալ հոսելիս, այդ վերևն էլ մռավյան լեռնաշղթան ա։ Այնտեղ պեցրու ալալ շատ։ Օրինակ, իմ պապունց տոնը ես տեսնալիս չում ալալ, շատ հեռու ալալ մեզանա, մամաս յալից ա իլալ։ Պապաս էլ կյոքից ա իլալ։ Դետի իմ դեդոյիս տանն ենք մունք մծացալ, դեդոյիս նհե, դեդոս 98 տարի ապրալ ա։ Շատ բեն մարդ ա Փոխնել ծыз։ Спасибо։ Տոնը Գրանդովյան, պահունցատար ալ վեր քաղաքից, գյուղից տեղափոխվալը քաղաք եւ այդ որոշումը, դե ես քիչ թե շատ եւ նաեւ ձեզ ճինեջողները գիտում են վեր դուք արդեն կրթությունը ստացալ եք, բարձրագույն կրթություն մանկավարժի եւ բնականաբար գյուղում այդ հնարավորությունները իլալ չի, բայց այդ տեղափոխությունը, այդ անցումը մի հատ կհիշիք։ Դե դուզն ասած Աշոտ, գյուղում շատ են լալ դասատվեք։ Վեր հայոց լեզուն ավարտալ ես Ստեփանակերտ։ Վեր կյայի գյուղ, կամ պիտի իմ դասատվի ժամը ինձ տային, դե տի էլ ինձ էտի շատ դիժեր ալալ։ Առաջ մունք համընչելիս ընկլալ դասատվոցանա։ Մինձևի ինձ էտի շատ դիժեր պեն ալալ, տա ես որոշում ընդունեմ, իմ դասատվիսն էտ նույն շկոլումը գործանի։ Դե տի շատ դիժեր ալալ։ Հետո էլ եկալ քաղաքում էլ ալալ դիժեր գործ ճարելը։ Քեցալում գրանցվալ, վեր դասատուների հետի մատյան ալալ հատուկ վեր գրանցվում ենք հերթը հերթագրվալում, վեր ես ավարտալում պեն։ Հետո պեն քեցալում կամսամոլումը գործի մտալ։ Սկսալում գործ մանկել, կամսամոլումը գործի մտալ։ Ղարկալում պերվի պրոֆտեխ ուսումնարանը, ասալում քինա միշեւ էդ գործրա, վեր համաձայն վիս վեր գործը սնան։ Այնտեղ շատ դժեր ա գործ անելը։ Պրիկազը պիկիրին։ Քեցալում երկու օր գործրա եկալ ասում պրիկազը սկիրեց, ինձ էդի շատ էլ լավ ա գործ մնան։ Եվ իսկապես, դե երևի այն ժամանակներ հուվեր ինձ սեմենք սկանում են, հուվեր տեսալն, գյուդում են, վեր ես իսկականից շատ լավ գործում էր այնտեղ։ Եվ Տոնյա Գրանտովնա, նաև ուզում, դուք քանի վեր այդ սովետական տարիների այդ դաստիարակությունը ունիք, ուսուցչի կերպարը ձեր աչքի առաջ ա, դուք սեմենք, ընդամենը մի խոսքով ասում եք, վեր ինձ էդի դա մի կողմից հմնչելի ալալ, վեր քինամ նույն դպրոցը շտեղ իմ մանկավարժն է սնլալ, քաշվել իսում ալալ, դա նաև խոսում է ձեր դաստիարակության մասին, բայց ձեզ բախտավիճակվալ և տեսնաք այդ տարիները, և ապրիք, և այդ դժվար անցումայինը, շարժման, նոր անկախ պետություն, հետո արդեն առաջընթաց գրանցող և նոր գործիքակազմով մանկավարժի գործունեությանն էլ գործրալ երկար տարիներ, բայց սեմ ու սեմ հենգել արդեն թոշակում տատիկ, բայց էլի կապը կա դպրոցի հետ, ձետ արդեն թորնիկների միջով։ Ըստ ձեզ, այդպես քանի էտապ ալի փոխվա կրթության փաստորեն մոտեցումը, մոտեցման մասին է խոսքը, ըստ ձեզ լավագույնը վերնա, ասեմ, ասեմ, լավ էլ կկարիմ ասեմ։ Դուզն ասած կոզի ասում են սովետը սենց ալալ, նենց ալալ, ինչ որ տարբեր պեներ են ասում, չէ, դուզ աս, համանափակումն է ալալ, թող Այն վախտը համանափակումն է շատ ալալ, հիմա էլ ազատությունն է շատ։ Մենք ազատությունը, այնքան ազատությունը շատ է, վեր դա խանգարում է ժողովրդին։ Հասարակությանը շատ դժեր տեղ ա տանում։ Մենք նույնիսկ մտում տրանսպորտ, տելեֆոնը երկալած նստած, ես մեծ ջուար, դե ստի վեր պատարել կուճիր, կուճիր ռվամ, ռվամ կուճիր, լի, սորի 70 տարեկանում, դե կուճիրում ռվամ։ Կարող է իմ տարիքած ավելի կուճիր մարդ կնեգյանի մտում, փիս զգալավ, մի քիչ էլ չաղայնում, դժեր, հա, դե ստի երում կն տեղաս ասում նստեցի, բայց են ջահիլն են ուզում չընդհատեղը զիջին, ուզում չընկերկենան, մեր կողքին տիպեն չի լալ։ Ես այնքան Ստեփանակերտից հաթերք մուքեցալ, վեր դասերը պրծալանք արձակուրդներին լի, երբեք այդ ավտոբուսումը ես հիշում չում վեր նստած ինի։ Նստած քեցալ չեմ, որովհետև տեղ չի լալ նստենք։ Լցած ալ ավտոբուսը, դաժե ես տոմսում երկալ, քեցալ նստալ, բայց հետո կաղնալ։ Հա, որովհետև տեսալ, որովհետև ինչ որ մեծ ա եկալ, հա, մեծ, մեծ մարդիկ են եկալ, երենք կացալ, իրանք նստալ։ Ձեզ շատ հաճելի է զրույց անելը, ճիշտ ասած, մեր քանի վեր արդեն եթերաժամը նաև ոնե յուրան ժամահատված վերմունք արդեն մոտենում ենք մեր եզրափակիչ հատվածին, Տոնի Գրանտովնա, նաև շատ ում օզալ դպրոցից խոսինք, շատ ում օզալ ձեր այդ մանկավարժի նաև գործունեությունից, ձեր հիշողություններից խոսից, բայց դե մեր զրույցը ստի ա քեցա, ես շատ գոհ եմ ամեն դեպքում, հույս ունիմ դուք էլ, և ստի ընդհանրացնել ավ այս ամեն ինչ ու արդեն արդեն եզրափակելով մեր այսօրվա հանդիպումը, ես գիտում, որ դուք շատ եք կարոտում։ Դե նաև դուք եք ձեր խոսքով ասում, որ այդ հուզմունքը կա, բայց փորձում եք նշանց չտաք, խոց կողքեն մանավանդ եւ այլն։ Այս, բայց ու ձեր կերպարը շատ ուժեղ առ այսօր փորձում եք պահիկ եւ դա ձեր կողքեն հրաշալի ստացվում է։ Ինչու նի կսելի մեր ժողովրդին այս ստեղծված իրավիճակում հոգեբանական առումով լի ավելի շատ։ Դե հուվեր ինձ կնան, հուվեր ինձ տեսնալան, հարևաններին, ծանոթներին, բարեկամներին, իմ գործընկերներին հուվեր տեսնալան ինձ։ Լուղջին ասում պենտ կացեք ժողովուրդ։ Մին կյանք հատված մեզ ապրենք, սև մեր հայրենիքն ալի, ապրենք մինչև կտեսնանք ինչ ա տրնում։ Լա վեշ մինը գիտում չէ, աշխարհին վերջը ինչ ա։ Դուզ ա շատ դժեր պենամունք, հենց պենը կուրցրալ։ Վեր տա ասելի չի բարեր։ Անհաղթահարելի ցավը մի կողմից, հա, դա մձ հետ ա այդ ցավը։ Մուք մեր ցավը մեր մեջին պետք է տանենք եւ նաեւ աշխատենք առաջ եշենք։ Որովհետեւ մենք խոխեր կոնենք, կողքրներես թորներ ունենք, իրանք պետք է մծանան։ Շատ տա Աստված, վեր ստացվե մեր թորները կարին մեր հայրենիքը տեսնան նորից։ Ամեն օր ասում եմ, պահի բնք քինան Արցախ, տատիկ։ Ամեն օր հիշում են տա, իրանք էլ են։ Ու պատրաստ եք, չէ, ետ քինելի։ Դաստի, լահամին կուճիր պենինի, ես դաստի քինալու։ Ոխ ինձ ասում են, խեիս դու եկալ ստե вообще։ Էն առաջին կռվից հետո վեր գործ չլալ, դժերալ, ամուսինց եկալ ստե գործերալ։ Ուրան ախպեր ասա, եկ ստելի ուրան ախպերները ստեղ են։ Եկ գործերա վեր խոխը գիտում մին կարի մին շոր առնես, վեր խոխը ես տաս։ Ինքը եկալ ստե, բայց ես կացալ չում ստե։ Ասամ, չէ, ես ստե կարիլ չում կենամ։ Իմ հույքիս են Ղուրդի ղուրդին գցել եք լողջին հվակա Ես խոխի սիրում կալալ, չէ, ցալ դե ստիպված ինքն էլ գալիս է, ալ գործն էլ ես գալիս, ետ գալիս, նորից գալիս։ Մին երկու, մին երկու, արդեն ետ уже всё, մնացան քնդող։ Շատ լավ։ Մանկավարժ Տոնյա Օհանյանի հասա այս խոսքերա բոլորիդ ասում ենք բարի առավոտ։ Ճիշտ է, դժվարությունը, ցավը եւ այլն, այդ ամեն ինչը մեր մեջ կա, բայց մենք պիտի ապրենք մեր խոցը, մեր թորներին հետի։ Ոնց է, մեր Տոնյա Գրանտովնան էլ ասում է, իմ բարեկամներիս, ընկերուցս, հարևաններիս լողջիդ խտտում ենք ու լողջիդ հրաշալի օր ենք ցանկանում։ Բարի լույս։